ձեզ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի Վանալիջոցյան թելու վտանգի դագ է։ Մեծ Բրիտանիան գոչուղած է Հայաստանին և Ադրբեջանին շարունակելու երկխոսությունը ԵԱՀԿ Մինսկի խումբի համանախագահներու հովանի ներքո։ Բոլորի սարմատները գուկա Արևմտյան Հայաստանեն, Ռազմիկ Մադարյան։ Արցախի Հանրապետությունը պատրաստ է բանակցություններ վարել Ադրբեջանի հետ հավասարը հավասարի սկզբունքով, Թավիթ Բաբայան։ Վտանգավոր թիմագայություն Ադրբեջան-Իրան սահմանին, երկու երկիրները զորքեր կտեղակայեն տարածաշրջանին մեջ։ Հայ համայնքի շաբաթ Բուենոս Այրեսի մեջ քաղաքային խորհուրդը հայտարարություն ընդունած է։ Քալաշներ ցեղ Պակիստանի մեջ, որը մնացել է Ալեքսանդր Մակեդոնացիի ժառանգներեն։ Աշխարհահռչակ երաժիշտ Եվգենի Գիսինը հարգանքի դուրք մատուցած է 44-օրյա պատերազմի զոհերուի շատագին։ Ինչպես հայտնած են պատկան մարմինները, Վանալիջի էկոհամակարգը, որը ջրի մակարդակը կլիմայի փոփոխության ու երաշտի պատճառով օրեոր գնվազի լուրջ վտանգի կենթարկե։ Արևմտյան Հայաստանի մեջ երաշտի և գլիմայական փոփոխության պատճառով ամպարտակներու, լիջերու և կետերու մեջ ջրի մակարդակը գնվազի։ Վանալիջի որոշ տարածքներուն մեջ ջուրը նահանջած է 2 կիլոմետրով, և եթե անցրև չի դեղա լիջին ներքին ու արդաքին էկոհամակարգի վիճակը աղետալի գլա։ Ջուրը նահանջել է ետք, լիջի շրջակայքին ապրող բազմաթիվ թռչուններու տեսակներ հերացել են։ Եթե երաշտը շարունակվի, լիջի ձավալը ավելի գնվազի։ Ցամքելու ամենամեծ պատճառներն մեկը լիճ թափվող քեդերու վրա չրամբարներու և հեկերու գարուցումն է։ Համապատասխան մարմինները կբանջեն իշխանություններեն Վանալիջի և անոր շրջակայքի համար մշակել արդյունավետ քաղաքականություն, որպեսզի լիճը փրկվի։ Այս մասին հայտնած է Մեծ Բրիտանիայի արտաքին գործերու նախարարության գայքը։ Միացյալ Թագավորությունը ողջունած է ԵԱՀԿ համանախագահներուն, Ադրբեջան և Հայաստանի արտաքին գործերու նախարարներուն վերջին համատեղ հայտարարությունը, որը կատարված է ՄԱԳ-ի 76-րդ գլխավոր ասամբլեայի ժամանակ։ Քողունակություն կհայտնենք, որ ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչը նույնպես մասնակցած է հանդիպման։ Միացյալ Թագավորությունը վերահաստատած է իր ամբողջական և անվերապահ աջակցությունը Ֆրանսիայի, Ռուսաստանի և Ամերիկա Միացյալ Նահանգներու չանքերուն, որպես Մինսկի խումբի համանախագահներ։ Գոհորդորենք Հայաստանին և Ադրբեջանին շարունակել երկխոսությունը Մինսկի խումբի համանախագահներու հետ դարաձաշրջանին մեջ լարվածությանը ընդմիշտ վերջցնելու և հակամարտությանը առնչվող բոլոր հարցերը կարգավորելու համար, գսվի Միացյալ Թագավորության արտաքին գործերու նախարարության հայտարարության մեջ։ Արցախյան պատերազմի ազատամարտիկ Ռազմիկ Մադարյանը, ով Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աղափրամյանի մարտական ընկերն է, արժանացավ նախագահի կողմէ պատվո մեդալի։ Սուրիայի Հալեբ քաղաքին մեջ ձնած արմատներով մշեցի ազատամարտիկը պատմեց իր մարտական ուղիի մասին, որը անցած է Արմեն Աղափրամյանի հետ Արցախյան առաջին պատերազմի օրերում մարտագերդի, Քարվաճարի և այլ դարբեր վայրերու մեջ, որտեղ միասին մարտեր վարած են։ Իր խոսքին մեջ Մադարյանը մասնավորապես նշեց. Արցախյան շարժումը սկսել է առաջ կար այլ շարժում։ Բոլորը գճանային և գբայքարեին Արևմտյան Հայաստանի համար, որ արդյունքին ձևավորվեցին և աշխատեցան հայոց քաղնի փանակը։ Իսկ նպատակը միայն Միացյալ Հայաստաններ, Արևմտյան Հայաստանի հետ միասին։ Արցախյան շարժում են ետփագուղի առաջ կանգնեց Արևմտյան Հայաստանի խնդիրը, այդ մասին չէին խոսեր, չէին շեշտեր, առանցքային էր միայն Արցախը։ Հպարտությամբ նշեց, որ այժմ կա Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ, կառավարություն, ազգային ժողով, ովքեր իրենց ամենօրյա աշխատանքով եւս մեկ քայլով կմոտենան քերակույն նպատակին՝ ազատագրել Արևմտյան Հայաստանը եւ ետ վերադարձնել իրական դերերուն փնիկ հայերուն։ Շնորհակալություն հայտնելով նախագահ Արմեն Աղափրամյանին Արևմտյան Հայաստանի նոր շունչ և զարթոնք տալու համար, հաջողություն մաղթեց հավաքած ծրագիրներու իրակործման մեջ և պատրաստակամություն հայտնեց անձնվիրապար ծառայել հայրենիքին։ Ցանկացած կարգավիճակ Ադրբեջանի գազմին մեջ անընդունելի է Արցախի համար։ Այս մասին news.am-ի հետ զրույցի ժամանակ նշեց Արցախի արտաքին գործերու նախարար Թավիթ Բաբայանը, մեկնաբանելով Ադրբեջանի նախագահի վերջին հայտարարությունը։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը վերջերս հայտարարած է, որ Արցախի հայերը նախկին ժամանակ ցկտած էին անկախության, իսկ հիմա սկսած են խոսիլ Ադրբեջանի գազմի ինքնավարության մասին, որը իր համար անընդունելի է։ Այս համատեքստին մեջ կփորձեն շրջանառության մեջ տնել նաև Արցախի հայ և ադրբեջանական համայնքներու համակորձակցություն և գաբերու հաստատում եզրույթները։ Ադրբեջանի գազմին ցանկացած կարգավիճակ անընդունելի է Արցախի համար։ Սա Արցախի ամբողջ բնակչության հավաքական գարձիկն է, որը եղած է գա և գմնա անփոփոխ։
Այս համատեքստին մեջ հարկը համարենք նաև նշել, որ մենք չենք ճանչնար այսպես կոչված Ղարաբաղի ադրբեջանական համայնքի եզրույթը, որը ոչ այլ ինչ է, քան պաշտոնական Բաքուի գոմես ստեղծված արհեստական գարույցը, որը կօգտագործվի Արցախյան պետականության ղարքավիճակը խարխլելու նպատակով։ Արցախի հանրապետությունը պատրաստ է փանակցելու Ադրբեջանի հետ հավասարը հավասարի հետ սկզբունքով և քննարկել բոլոր, նույնիսկ ամենաթշվառ հարցերը և անոնց լուծման եղանակները։ Ադրբեջանի սկսած 44-օրյա պատերազմի ավարտեն ետք Արցախի տարածաշրջանին մեջ նոր իրավիճակ առաջացել է։ Սահմանի տարածքին Ադրբեջանի զորավարժություններու պատճառով Իրանը նույնպես որոշեց զորք մտցնել սահման։ Իրանական մամուլի լուրեր տարածած է այս մասին։ Իրանի իշխանությունները տարածաշրջանին մեջ սկսած են զորացնել անվտանգության միջոցառումները։ Անգեի հետ երբ Արցախի մեկ մասը 44-օրյա պատերազմի ավարտին անցավ Ադրբեջանին։ Զորավարժություններով վերաբերյալ Ալիևը հայտարարություն կատարած է։ Նախ եւ առաջ պետք է ասեմ, որ յուրաքանչյուր երկիր իր տարածքին մեջ կարող է իրականացնել ցանկացած զորավարժություն։ Այդ ինքնիշխան իրավունք է։ Բայց երբ մենք կվերլուծենք որոշակի ժամանակահատվածի բարակային, կտեսնենք, որ նման բան երբեք տեղի չէ ունեցած։ Ինչու հիմա և ինչու մեր սահմանին։ Այս հարցերը ես չեմ դար, այլ Ադրբեջանի հասարակությունը։ Տեհրանի վարչակազմը, որը անակնկալ գվորագե Բաքուի գոմե աջող քննադատությունը, հայտարարած է, որ մոտորերս նոր զորավարժություններ պիտի սկսի ադրբեջանական սահմանին։ Սոցիալական ցանցերու մեջ տարածված են հրթիրներու արկայությամբ տեսանույթեր։ Բուենոս Այրեսի ինքնավար քաղաքի խորհրդարանը սեպտեմբերի 39-ին ընդունած է հայտարարություն, նվիրված Հայաստանի Հանրապետության անկախության հրճակման 30-ամյակին։ Արգենտինայի մեջ Հայաստանի դեսպանությունը կդեղեկացնե, որ համաձայն հայտարարության այսուհետ ամեն տարվա սեպտեմբեր ամսվա 4-րդ շաբաթը կհայտարարվի հայ համայնքի շաբաթ։ Պակիստանի չդրալ շրջանին մեջ բնակվող Քալաշ ցեղի ներկայացուցիչները իրենց կհամարեն Ալեքսանդր Մակեդոնացիի զորքերու հետնորդները, որոնք այդ տարածքին մեջ հաստատված են մոտ 23 թար առաջ։ Անոնց համայնքը կազմված է մոտ 4000 հոգի է, որոնց յուրահատուկ մշակույթը վտանգված է։ Քալաշները փոքր էթնիկ և գրոնական համայնք են, բազմաթիվ առանձնահատկություններով։ Շատ Քալաշներ բաց քույնի գաբույտ կամ կանաչ աչքերով են, և այդ հատկանիշը կարծես թե կհաստատե հնագույն լեգենդը, ըստ որու անոնք իսկապես հույն զինվորներու ժառանգներն են։ Բնակվելով մուսլմանական համայնքներով շրջապատված, Քալաշները այնուհետև բաբանած են իրենց հնագույն սովորույթներն ու ավանդույթները։ Անոնք հին հույներու պես կբաշտեն բազմաթիվ աստվածներ, իսկ բնությունը կարևոր հոգևոր թեր ունի անոնց ամենօրյա կյանքին։ Թեև անոնց բազմաստվածությունը, թիցապանությունը և բանահույսությունները համեմատված են հին հույներու բազմաստվածության հետ, իրականության անոնք շատ ավելի մոտ են հնդ իրանական ավանդույթներուն։ Քալաշները դարվա մեջ կնշեն 3 փարադոն, որու ժամանակ կխմեն դնական քինի, որը խիստ արգելված է մահմեդականներուն։ Բացի այդ, ի տարբերություն մահմեդական կանանց, քալաշ կանանց ոչ միայն կթույլատրվի ընդրել իրենց ամուսիններուն, ինչպես նաև անոնք կարող են ամուսնալուց վիլ։ Սեպտեմբերի 26-ին 29 Հայաստան կգտնվեր հայ ժողովրդի մեծ բարեկամ, լեգենդար թաշնագահար և Կենի Գիսինը։ Սեպտեմբերի 28-ին հայ հանդիսադեսը գրգին վայելեց մայստրոյի գադարումները ցնցող մենահամերգի շրջանակներուն։ Սեպտեմբերի 29-ին աշխարհահռչակ երաժիշտի իր կնոջ Կարինե Արզումանովայի հետ այցելեց Երափլուր հարկանկի դուրս մտածելու 2020 թվականի Արցախյան 44-օրյա պատերազմի անմեղ զոհերու հիշատակին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք ժողովրդական օրորոցային երգ։ Սալովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արեմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։